Բարև ձեզ, առաջին լրատվականի ուղիղ եթերներով կշարունակենք ագնթետ հետևիլ զարգացումներուն, անշուշտ մեր ջիդիմբարդքն է հետևիլ Լաչինի իրավիճակին, բաշարված Արցախին, այսօր Սպիրկյան Բադուհանեն պիտի խոսինք այդ թեմայի մասին, հյուրս Միացյալ Նահանգներեն հերավար գաբով դոկտոր Երվան Զորյանն է, հիշեցնեմ, որ դոկտոր Զորյանը ոչ միայն հայկական բարեգործական ընդհանուր միության ագնարու թեմքերեն է, այլ նաև Հայաստանի Սինոպսիս կազմակերպության հիմնադիր նախագահն է։ Բարև ձեզ, պարոն Զորյան։ Բարև Սակո, ինչպես եք։ Լավ եմ։ Պարոն Զորյան, նախուրախ եմ այս ձևաչափով մեր զրույցին համար։ Գիտեք, դուք շեշտված լավատեսությամբ գործող անձնավորություն եք, և այդ ձեր լավատեսությունը շատեր գսեմ, որ վարագիչ է։ Այսօր մենք ձանրակույն վիճակի մեջ ենք, իրապես, Հայաստանով, Սպյուրքով, Արցախի այս վերքին, այս վիճակին առընթեր, ինչ մնաց ձեր լավատեսությունեն, ինչ ունիք սելիք։ Միասին նայինք իրագանության, նայինք մեծ բադգեր, լայն բադգերին, եթե գուզեք, տեսնանք, թե ամբողջական մեր վիճակը ինչ է, անշուշտ շեշտությունելով դժվարություններում վրա, բայց նույն ադենալ չանդեսելով տրական բաները, քանի որ եթե մի անժխտականին տեսնանք, ամենքս էլ պիտի հուսահատենք, սո գուզենք անշուշտ տեսնալ, թե ուր են մեր չելենջները, ուր են մեր մարդահրավերները, բայց նույն ադեն տեսնանք մեր հաջողությունները, մեր ուժը ուր կգայանա, ուր գրնանք տրական ներդրումներ, փելել և այլն։ Հոնև որ գուզեի ավելի իրադեսը լալ կամ ամբողջական բադգերին, լայն բադգերին նայելը կարևոր կդնալ։ Համացայն եմ հետդ, որ Արցախի շրջապագումը միայն Արցախի հարց չէ, և Արցախի անշուշտ մատասիրական շատ դժվար վիճակն է, բայց նույն ադենը Հայաստանի ալ հարց է, նույն ադենը Սպյուրքի ալ հարց է, ամենուս հարցն է, ամեն մեկի իր գարքին և բոլոր ամբողջականության։ Այն համար է, որ արագ լուծումը կդնալը անհրաժեշտ է, բայց գրգին, միայն արագ լուծում կդնալով չէ բավարարվենք, արագ լուծումը շրջապագումը քաղելու համար է, բայց տեսանք, ասկի առաջ ա եղած շրջապագումը կդնասկի վերջ չարելա։ Մենք մեր պայմանները պետք է փայլավենք, որ շրջապագումներ չլա։ Ուրեմն, այդ պայմանները փայլավելու պիտի շեշտենք, կարծեմ ևս, միան գարչ շրջանեն ավելի պիտի երթանք անդին, և տեսանք, որ ինչեր կարելի է ունենալ, որ մեր դիրքը ավելի զորավոր լա, և միջազգային կետնի վրա, և դեղական կետնի վրա, և այլն, որպեսզի նույն տեսակի դժվարությունների դիմաց չի գտնվի կրկին։ Ճիշտ է, պարոն Զորյան, գիտեք, մենք մեր ոնցով երբ խոսինք, նկատել կուտանք հաճախ, որ Սպյուրքը մեր նավթն է, Սպյուրքը անգոդրելի է, ցանցային է, այսինքն թշնամին չի գրնար շրջափակել Սպյուրքը, ընդհակառակը Սպյուրքը այսպես օդի և ջուրի նման է և հաճախ անտեսանելի է, սակայն այսօր ձեր կարծիքով, որպես Սպյուրքը հայ, Սպյուրքը ինչ ունի ունենալիք, հատկապես այս տակնաբալի օրերում։ Ինչ է տեղադոմսը մեր։ Օքեյ, ախտաշանաչումը չի դագ է, Սպյուրքը առավելություն է, որ մենք ունինք, և լավակույնս պետք է օգտագործենք, ամեն ազգ չունի այսպիսի Սպյուրքը, թե դարածված, թե մեծ քանակով, թե դեղ ասած Սպյուրքը դա պեր գետերու մեջ, հնագով ոչ թե միայն ազգ դժվարին պայմաններում մեջ, բայց ընդհանրապես Սպյուրքը լավակույնս օգտագործելու ենք մեր ազգի շահին համար, դիգա վստակ է, որն համար ավելի աշխատանք պետք է գադարենք, որպեսի Սպյուրքի ներդրումները ճիշտ ձևով օգտագործենք, Սպյուրքի ուժը փորձենք լավակույնս ներդրումի վերածել։ Հիմա, այս պարակային Սպյուրքը ունի ընելիք կարևոր թեր, եթե մենք ուզենք տեսնալ ինչպես միջազգային գազիկի վրա գրնակ ասեցություն, հանրային գազիկի վրա ասեցություն ենալ, Սպյուրքը թեր ունի գադարելի, Սպյուրքը շատ մի երկրներու մեջ է, և իր անհատներով, և իր գազմագերգություններով, իր ազդեցությամբ մամլով վրա, հանրային գազիկի վրա, պետություններու վրա, ամենք ոչ թե միայն մայրաքաղաքներու մեջ, ամեն քաղաքի մեջ Սպյուրքը հայմը թեր ունի գադարելի, կամ Սպյուրքի գազմագերգությունը ընելիք ունի այս պահին։ Անշուշտ մեսեջները հստակ պետք է լանք, թե ինչու համար է, ինչ է մեր ուզածը։
ընդհանրապես ինչի վրա շեշտը դնելը, անշուշտ ճանապարհին փակելը արդյունք մնե, բայց անոր երբ երթալով պետք է նայենք, որ ինչեր կան, որ գրնանկնել, որ քագվի հանրության գազիքի վրա ասեցություն ունենալը ինչ ունելու համար, որպեսի մարդկային իրավունքներով վրա շեշտը դնենք, թե օտանավային ուղի մփանանք, օդի ճամփով ուղի մփանանք, թե ազերի բնության թեմ գազիք մնա, պետք է ադալ աշխատցվի և համատրվի, համատրվի պետք է և Արցախի իշխանությունների հետ և Հայաստանի, ես պետք է ամեն անհատ իր թերը գրնախաղալ համատրված ձևով, այո։ Բարձ է, իսկ վերադառնալով Հայաստանին հաջող կսենք, որ մենք նավթ չունենք, այո, սակայն ունենք մարդուժ, և այսօրվա հագարակ քիդական աշխարհի այսպես տրիչկային աճին մարդուն թերը դագավին կշարունակե մնալ գետրոնական, առնվազն մասնակիտության ոլորտներ են ներս։ Դուք երկար ժամանակ է Հայաստանի մեջ կգործեք այդ առումով և կսորվեցնեք, ճանապարհներ կփանաք, կփորձեք ճանապարհներ փանալ։ Ինչ են ձեր դպավորությունները Հայաստանի այսօրվա երիտասարդության ներուժի մասին։ Համացանեմ հետդ հմտությունը շատ կարևոր բան է, որը համար պատրաստվել պետք է, պատրաստվել և գրթությամբ, և մարզվելով լավ գիտական նյութերի մեջ և ոչ գիտական նյութերի մեջ, պատրաստվելը շատ կարևոր բան է, նույնիսկ ճգնաժամի մեջ պատրաստվածը լալը շատ կարևոր բան է, միշտ վերջին վարիգանին reaction անելը, կայլ մարնելը չի փավեր, սկիզբեն մտածելը դարբեր նպատակներու համար պատրաստվելը անհրաժեշտ է, կալով մարդուժի և մարդուժի հմտությունը պատրաստելու համար պետք է գանուխենը սկսի, պետք է դրոստներն սկսի, համասաները սկսի և աշխատանքի ընթացքին ալ շարունակել անձը պատրաստել, մեգումը սորվիլը չի դադարիր դրոստը ավարտելով կամ համասարանը ավարտելով, ամեն կյանքը դրոստն է և պետք է շարունակի միշտ պատրաստվել, և այդ պետք է լա և իր նյութի մեջը և ընդհանրապես իր գենսունակության մեջը, պետք է մարդ լա գենսունակի աշխատանքի մեջը, պետք է լա շիտակ ձևով աշխատելու, համերաշ ձևով աշխատելու, կորձակցելու, թիմորք ապահովելու գայելության մեջը, հիմա մենք իմ բնակավարս տեխնոլոգիան է, տեխնոլոգիան բարեփախտ պար ուրիշ բնակավարներու բախտատմամբ, այդ գուտա որ նես բաներ, որոնք չեն գրնար շրջափակվի հավանաբար, քանի որ վրջովել աշխարհի հետ կաշխատիս, մեր տեխնոլոգիական ընկերությունները այսօր կշարունակեն աշխատիլ COVID է կամ COVID չէ, շրջափակված են կամ ոչ, քանի որ վրջովել ադգաբի միջոցովն է, և հոն այսօր տեսակավոր բաներ կարելի է վրջովել միջոցովներ, և մենք պետք է արդիական ձևով մոտենանք այսօր առողջապահական բնակավարի մեջ, լեցուն վրջովել իրականացումներ կամ որ կարելի է ունենալ, գրթության մեջ, ազատության մեջ, սա պետք է մենք տեսանք մեր պայմանները ինչ են և փորձենք լավագույն միջոցները գտնել, վերադառնալով մարդ պատրաստելու, ընդգծելով որ մարդ պատրաստելը միակ միջոցն է դեր հասնելու համար, մենք բարեփոխտաբար մեր դրագատվական տեխնոլոգիայի բնակավարի մեջը բավական լավ աշխատենք դպրոցներու, համալսարաններու հետ, և այդ պատրաստության աշխատանքը կշարունակենք կատարել ամեն տարի, անցյալ տարի օրինակ սինապսի մասին գնամ խոսիլ, բավական մեծ քանակով անցիկ արինք նոր աշխատանքի, քանի որ աշխատանքը կշարունակենք ձավալել, բայց մեծամասնությունը երիտասարդ նոր պատրաստված անցիկ էին, ուրախ եմ որ անցյալ տարի թիվերում գնայի 355 հոգի ևս արինք մեր պատրաստված երիտասարդները, ուրիշները ևս անոնք էին, մեր 1000-երորդ անդամ սինապսիսին Գյումրիի մեր օֆիսի մեջն էր, որը դոնեցինք նոր մի քանի օր առաջ, որ ունեցանք 1000-երորդ անդամ, այսինքն նոր երիտասարդ պատրաստելը հոնալ գրգին համալսարանական ծրագրով պատրաստված անցիկ էին, ամեն համալսարանական ծրագիր որ գնես պատրաստես անցիկդ, վերջ իրենց արիտը գտած որ կան, և հետին շարունակես իրենց նորարության քիզի մեջ, շարունակես որպեսզի ադոնք մնան արդիական աշխատին միջազգային բնակավարներու մեջ շատերու հետ, և սինապսիսը մեկ օրինակն է, մենք բազմաթիվ ընկերություններ ունենք Հայաստանի մեջ, ամենքն էլ իրենց այս աշխատանքները կատարեն գոր, որպեսի հմտություններ պատրաստեն և վերջը անոնք կորձի մեջ անցնեն և միջազգային ազդեցություն ունենան, միջազգային ազդեցությունները շատ կարևոր բան է, ինչպես գիտենք,
ամեն բնակավարներում մեջ։ Վստահ եմ, որ ուրիշ մասնակիցներն էլ այս բնակավարի մեջ նույնը գնեն, եւ Հայաստանի եւ ինչու՞ չէ Արցախի անհատներու մասնակցությունը կտերն ասում եմ։ Բարին, հուսադրիչ խոսքեր են ձեր կողմեն։ Գիտեք, մեզի համար Սպիրկը Հայաստանի համար շատ կարևոր գործոն է, բոլոր իմ առումներով, սակայն այս 30 տարվան ընթացքին մենք անգերց համագործակցությունը չտեսանք։ Մանավանդ ասենք հանրային կամ հասարակական կամ քաղաքական ոլորտներում մեջ Սպիրկը ամբողջապես չներգրավվեցավ։ Հիմա ովքեր են պատասխանատուները, երկրորդական է։ Սակայն ձեր կարծիքով ինչ պետք է անել, որ այս միագողմանի շփումը դառնա ամբողջական եւ Սպիրկահայերուն հայրենասիրությունը չմնա միայն խոսքի սահմաններում մեջ, այլ խառնվի Հայաստանի ռեալ գործին, որուն համար դուք երկար տարիներ էի վեր արդեն գործեք անհատական օրինակով։ Ինչ կմտածեք այդ առումով։ Գիտեմ, որ արիտները դարու ենք, թուրերը փանալու ենք, ոմանք իրենք իրենց կողմը գնեն և գնեն, ուրիշները թերևս այդքան չէ, պետք է իրենց արիտը դանք, պետք է այդ շփումները ստեղծենք։ Այսօր օրինակ երկու տարի առաջ ասում շատ մեծ փիլքայեր կան, որոնք այդքան գաբված չէին եւ այդքան պատրաստ չէին ներդրում անելու, հիմա պատրաստ են։ Ներդրումը ստիս նյութական ներդրումը չէ միան, ներդրումը քուքի դելիքով դե, քու հմդությունով դե, քուքի ծածով դե, ան ինչ որ գնես սպիրկի մեջ, գնաս ադիգա տիրությամբ Հայաստանի մեջ ալ հավանապար գրգնել եւ հաջողություն բերել։ Ադինելու համար պետք է արիտները դանք, պետք է համացում ունենք եւ Հայաստանի համար եւ Արցախի համար։ Պետք է բետքեր ուսումնասիրենք եւ հրավիրենք։ Ճիշտ վերջերս օրինակ Զաքիրը կամ ուսումնասիրությունը բացաստացել են Հայկական Պատասխանատվության կծով, որը Արցախի մեջ ինչեր պետք ունենք։ Ոչ մայր քաղաքի մեջ, այլ 5 դարպես շրջաններու մեջ, ասկերամ, ադագետ, մադուն եւ այլն։ Հիմա դա պես շաներու կլաստերներ, որ ամեն մեկու մեջը ինչ պետք ունիս, ինչ պետք ունիս էներգի մեջ, ինչ պետք ունիս գործության մեջ, ինչ պետք ունիս գադալելու արխշաբաղության մեջ եւ այլն, որոնք կնան շատ լավ ծրակիներ լա սպիրկե հայեր կալու եւ հոնդերը իրենց մասնատությունը բերելու, իրենց ներծում անելու եւ այդ ծրակիները զորացնելու։ Բայց պետք է համատրված իրենց ծրակիներ ռամցնենք ցեբոմը, որովհետեւ կնան իրենք կար իրենց կարգին, իրենց ներծումը գադալի շնորհքով։ Գիտեմ, որ միշտ կխուսափի քաղաքական ուղիղ հարցադրումները, ես փորձած եմ անուղագի հարցումը տնել եւ վերջին հարցս է։ Դուք երկար տարիներ է իվեր անդամ եք հայկական բարեկորձական ընդհանուր միության։ Ես Սպիրկյան տարիներս ալ գիտեմ, որ այս մեծ գազմագերբությունը միշտ համախոհության, համացայնության, հաշտության, գողմերը մոտ իրարու քովքովի բերելու այդ արակելությունը առած է։ Այսօր մենք Բանզորյան քախնիկ չէ, որ երկույթյուն մգաբրինք, բավական բարդ է մեր վիճակը, Սպիրկ Հայաստան հարաբերությունները այն մագարտակին չեն, որ պետք է լան, գողմեր կան քիչ նեղված են, գողմեր կան ոչ այդքան նեղված են, ցանկան կփորձեն հերո մնալ, գողմեր կան կկործակցին, այս բոլորի մեջ բարեկորձականի թերը ուր է, որպես դինոմինեյտեր, որպես գողմերը քովքովի բերող, որովհետև ի վերջո pedagogությունն է մնացողը եւ ոչ անհատները, ոչ իշխանությունները, դուք ալ համացայն եք այդպես։ Աշուշտ, մենք pedagogությունը մեզ համար իսկապես շատ մեծ նվերմն է, որ ունենք, ստացած ենք, բահելու ենք ամենքնով երկարատև, հա։ Շատ շրջաններ գիտենք, խոսած ենք միասին, սակայն չենք ունեցած բեդուչյուն բազմության ընթացքին եւ շատ դժվար դարիներ ունեցած ենք։ Միայն սպիրկ ունեցած ենք եւ հայրենիքի մեջ ոչ անկախ վիճակ ունեցած ենք։ Հիմա բախտավոր ենք եւ մեր լավագույնը գիտենք, որ այս բախտավորությունը շատ երկարատև է, անվերջ է։ Անակ որ բեդուչյունը, pedagogությունը, անկախությունը բահելը իսկապես ամենուր պատահականություն է։ Կալեփ հայկական փակացու անդամիության շատ չիդագերս, այսինքն հայկական փակացու անդամիությունը, քանի որ անշահախնդիր աշխատող գազմագերբություն մնե, այսինքն իդատաս փամը չսպասի, այլ միայն գմասնակցի գուդա եւ գնվաստե, միշտ աթեր ունեցած է ցեբովը համախոհություն ստեղծելու, համերաշխություն BDSM իմ ծնողքես սովազեմ, ասպար շատ բկոզած է ինձի, համերաշխությունը
մեջ ունի եւ համբերություն, եւ համակորզացություն, եւ իրավ նկատմամբ ունեցած tolerance, որպեսզի ընդունիս ուրիշ կազմի եւ հարգանքով մոդենաս ուրիշ կողմերու հետ։ Շատ կարեւոր գետն է, որ իրարու գնանք համագազիք չլան, բայց հարգենք իրարու գազիքները, իրարու հետ կորզակցիլ փորձենք միջին եզրերու վրա, այդիկա ամենը tolerance է, այդիկա ամենը համերաշխությամբ իրարու հետ կորզակցելու կարեւորությունն է, բայց կորզականը այդիկան պատասխանատվությունը դգադար է, այդիկա այսօր ալ ոչ շատ բարձրացան հայտարարելով միշտ փորձած ենք մենք այդ աշխատանքը դանել, ով որ եղած է իշխանության վրա, մեր վերականգնությունը պահելը շատ կարևոր է, երկրին փարգավաճումը շատ կարևոր է, եւ անհամար այդ թերը գադարած ենք եւ պիտի գադարենք, եթե պետք է ավելի շեշտար պետք է դնել վրա։ Շնորհակալություն կհայտնեմ ցեզի, պարոն Զորյան, մեր ակնթիռներուն հիշեցնեմ, որ այսօր հերավար գաբով զրուցեցի հայկական բարեգործական միության անդամ, Հայաստանի Սինոպսիս կազմակերպության նախագահ և տնօրեն դոկտոր Երվանդ Զորյանի հետ։